Ողջույն, Բուն TV-ի եթերում դիլեմա հաղորդաշարն է եւ ես Արեգ Քոչինյանը։ Այսօր մենք խոսելու ենք վարչապետ Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահ Պուտինի հանդիպման վերաբերյալ եւ իմ հյուրերն են քաղաքագետներ Ռոբերտ Ղավանդյանը, բարև ձեզ, շնորհակալություն հրավերելու համար եւ Դավիթ Կարապետյանը, բարև ձեզ, շնորհակալություն հրավերելու համար։ Հարգելի հեռուստատողներ, երկու երկրների ղեկավարների հանդիպումը այսպես փոթորիկ ստեղծեց ոչ միայն Հայաստանի քաղաքական դաշտում, այլ նաեւ համացանց ուսումնասիրելով Ռուսաստանի քաղաքական դաշտը անհաղորդ չմնաց Եվրոպայում նկատեցին այդ հանդիպումը, եղան մի քանի դիպվածներ, որոնք որ լուրջ հետևություններ կառուցելու անհրաժեշտություն են ստեղծում եւ դրա համար որոշեցինք մի ամբողջ հաղորդում նվիրել հենց այդ հանդիպմանը։ Պարոն Ղավանդյան, սկսենք ձեզանից։ Ընդհանուր առմամբ, ինչ եք կարծում, հանդիպումը քայլ առաջ էր, թե այն հավելյալ շերտեր բացահայտեց լարման հայ-ռուսական հարաբերություններում։ Ես գտնում եմ, որ հանդիպումը վրա հասավ այն պահին, երբ լարվածությունը որոշակի աճ էր սկսել գրանցել եւ հանդիպումը ինքը իրենով այդ աճը ավելի խթանեց։ Ես նկատի ունեմ, որ Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի միջեւ կարծես թե լարվածությունը նախընտրական ժամանակաշրջանով պայմանավորված որոշակի նոր երանգներ է ստանում եւ ըստ ամենայնի հաշվի առնելով այն ինչ տեղի ունեցավ տեսախցիկների առջև բոլոր այլ մեխանիզմները, որոնց միջոցով սովորաբար Ռուսաստանը կարողանում էր Հայաստանի հետ ինչ-որ բան պայմանավորել կամ հակառակը, բոլոր այդ մեխանիզմները չեն աշխատել։ Փաստորեն տարբեր մակարդակի պաշտոնյաների շփումները չեն աշխատել, ուղիղ հաղորդակցությունները չեն աշխատել, նույնիսկ ամենաբարձր մակարդակում փակ կուլիսների հետևում կամ հեռախոսազրույցները չեն աշխատել։ Եվ Ռուսաստանի նախագահը իմ տպավորությամբ ստիպված եղավ տեսախցիկների առջև ներկայացնել այն ամենը, այն բոլոր հարցերը, որոնք իրեն անհանգստացնում են, սպասելով թե ինչպես կարձագանքի դրանց Հայաստանի ղեկավարը հենց տեսախցիկների առջև։ Տեղի ունեցածը կարելի է նկարագրել այսպես. Ռուսաստանը առաջադրեց պայմաններ, Հայաստանը այդ պայմաններին չհամաձայնեց։ Ընդ որում, իմ նշած այս ամբողջը հաշվի առնելով, Հայաստանը չհամաձայնեց նաև տեսախցիկների առջև, նաև եթերում, որովհետև եթե այդ համաձայնությունները եղած լինեին մինչ այդ, ապա այդ հարցերը ուղղակի չէին հասնի մինչև տեսախցիկներ, մինչև եթեր։ Եթե փորձեմ հերթով անդրադառնալ հարցերին, Ռուսաստանի նախագահի հայտարարություններում կար, կարելի է ասել միջազգային հարաբերություններում ավելի գերակայող դիրքի կողմից օգտագործող ամեն ինչ, սկսած համոզելու գործոնից, մինչև շանտաժ, մինչև առաջարկներ, մինչև հովանավորչության առաջարկներ։ Պատահական չէ, որ օրինակ Ռուսաստանի նախագահը խոսեց Լեռնային Ղարաբաղի մասին, ևս Լեռնային Ղարաբաղին ասած։ Պատահական չէ, որ նա խոսեց գազի գնի մասին, սա շանտաժի որոշակի տարրեր էր պարունակում։ Պատահական չէ, որ խոսում էր Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության անհամատեղելիության մասին։ Եվ կարծես թե բոլոր այս ուղղություններով Հայաստանի վարչապետը պատասխանեց ելնելով Հայաստանի Հանրապետության դիրքերից։ Միայն մեկ դեպքում ես նկատի ունեմ կոնկրետ Արցախի խնդիրը, ես կարծում եմ Հայաստանի վարչապետը չասեց այն, ինչ ելնում էր Հայաստանի Հանրապետության շահերից, իսկ հապկի դերակատարման վերաբերյալ, իսկ իրականությունը կամ տեղի ունեցավ հետևյալը. Ռուսաստանի նախագահը Պուտինը հայտարարեց, թե քանի որ Հայաստանը ճանաչել էր Պրահայում Արցախը, ապա Ռուսաստանը այլևս անելիք չուներ եւ Արցախի խնդիրը ներքին հարցն էր, բայց հարցը դրա մասին չէր եղել, հարցը եղել էր մինչ այդ Հայաստանի Հանրապետության վրա հարձակումների մասին։ Գորիս, Կապան, Բերդ, Ջերմուկ, Վարդենիս այս քաղաքները եւ բնակավայրերը որևէ կապ չունեն Արցախի հետ եւ Հայաստանը Ռուսաստանին դիմել էր ոչ թե Արցախի հետ կապված հարցով, այլ բուն Հայաստանի Հանրապետության վրա հարձակման հետ կապված, ինչին այնպես ինչպես ես ներկայացրի, լավ կլիներ Հայաստանի Հանրապետության շահերից կլիներ, որ հենց այդպես պատասխաներ Փաշինյանը, առ այն, որ մենք հապկի հետ խնդիրներ ունենք ոչ թե այն պատճառով, որ Արցախի պատերազմի ժամանակ հապկը չի մասնակցել, այլ այն պատճառով, որ երբ Հայաստանի Հանրապետության քաղաքներն ու բնակավայրներն էին ռմբակոծվում, հապկին դիմել ենք, հապկը հայտարարել է, թե մենք ձեր սահմանի տեղը չգիտենք։ Եթե եւ այստեղ ես պետք է կրկնեմ այնինչ բազմաթիվ անգամներ Հայաստանի իշխանությունները ասել են, եթե հապկը չգիտի Հայաստանի Հանրապետության սահմանը, ապա ինչպես է հապկը փաստաթուղթ ընդունել, որ պաշտպանելու է Հայաստանի Հանրապետության
սահմանների անձեռնմխելիությունը, այսինքն ինչը պիտի պաշտպաներ, եթե չգիտեր արդյոք Ջերմուկը, Գորիսը կամ Վարդենիսը Հայաստանի քաղաքներն են, թե Հայաստանի քաղաքները չեն, սա կլիներ պատասխանը։ Դրա փոխարեն Փաշինյանը ասաց, որ Լեռնային Ղարաբաղը ճանաչել ենք այն ժամանակ, երբ մինչ այդ նույն ինքը Ռուսաստանի նախագահը երկու անգամ ինքն էր հայտարարել, որ Արցախը Ադրբեջանի կազմում է։ Ես գնահատում եմ կոնկրետ այս խոսույթը, կոնկրետ այս հարցը կամ այս կետը զրույցում, որպես երկու լիդերների միջև մեկը մյուսի պատասխանատվություն, մեկը մյուսի նկատմամբ պատասխանատվություն բերելու կամ պատասխանատվությունը մեկը մյուսի վրա դնելու փորձ։ Մնացած բոլոր դեպքերում կարծում եմ պատասխանները համահունչ էին Հայաստանի Հանրապետության տեսակետին եւ բխում էին Հայաստանի Հանրապետության շահերից։ Օրինակ Եվրամիության ՎԱՏՄ-ի հետ կապված հարցը ցանկանամ հատուկ ուշադրություն դարձնել, տեսեք, այո իսկապես այս պահին, երբ Հայաստանը փորձում է Եվրամիության ուղղությամբ որոշակի գործունեություն ծավալել, այն էլ մեր սովորության համաձայն շատ դանդաղ ենք դա անում եւ շատ դեպքերում իմ գնահատմամբ հնարավորություններ բաց թողնում, բայց անում ենք որոշակի գործունեություն ծավալում ենք, զարգացում կա, ԵԱՏՄ-ի հետ հարաբերությունները խզելու մասին խոսք չկա, որովհետև այն իշտեղ է ունենում այս պահին Հայաստանի Եվրամիություն փոխհարաբերություններում, որևէ ձևով այսօր չի սպառնում ԵԱՏՄ-ում Հայաստանի ներկայությանը։ Բայց կգա ինչ-որ ժամանակ, երբ մենք կհասնենք ինչ-որ հանգրվանի, որից հետո պիտի ընտրություն կատարենք։ Այո, ես համաձայն եմ Պուտինի այն խոսքերին, որ ֆիտոսանիտարականից սկսած մինչև մնացած բոլոր հարցերում Եվրամիության եւ ԵԱՏՄ կարգավորումները համատեղվել չեն կարող։ Ֆիզիկապես դա հնարավոր չէ։ Եվ այս առումով այդ պահը երբ կա, մենք պիտի ընտրություն անենք։ Այստեղ կա շատ հետաքրքիր քաղաքական ենթատեքստ, որը մենք պետք է հաշվի առնենք։ Մոսկվայում էլ են հասկանում, որ երբ այդ պահը գա, Հայաստանը այդ հնարավորությունները ձևավորած կլինի եւ գուցե ընտրությունը կատարվի հօգուտ Եվրամիության։ Ընդ որում ես ցանկանում եմ հատուկ ուշադրություն դարձնել, որ Փաշինյանը ասաց այդ ժամանակ Հայաստանի քաղաքացիները կքվեարկեն եւ կորոշեն ուր են ցանկանում գնալ Եվրամիություն, թե մնալ Եվրասիական տնտեսական միությունում։ Եվ Ռուսաստանի ձեռքին դա ցավոք այս պահին դեռևս գործիք է, այն որ Հայաստանի ԵԱՏՄ մասնակցությունը որպես սպառնալիք օգտագործել մասնակցությունից հրաժարվելը կամ դուրս տնելը ԵԱՏՄ-ից որպես սպառնալիք օգտագործեն մինչև այդ պահի գալը, որովհետև այդ արանքում, այդ ժամանակային տարածությունում Հայաստանի Հանրապետությունը կարող է բավական լուրջ խնդիրներ ունենալ։ Եվ եւս մեկ պահի վրա ցանկանայի ուշադրություն հրավիրել, որը կարծում եմ կարևորագույն մասերից մեկն էր բովանդակային եւ քաղաքական առումով գնահատելու Պուտինի խոսույթը եւ Փաշինյանի խոսույթը եւ դրանով նախնական խոսքը ամփոփեմ, ուշադրություն դարձնենք, թե ինչպես էին խոսում Հայաստանի հայերի եւ Հայաստանի իշխանությունների մասին երկու ղեկավարները։ Պուտինը խոսում էր հայ ժողովրդի մասին եւ հայ ժողովուրդ ասելով իմ խորին համոզմամբ, եթե լինգվիստիկ վերլուծության ենթարկենք նրա խոսքը, կարծում եմ կապացուցվի, նա նկատի ուներ մարդկանց, ովքեր ունեն հայկական ծագում։ Այսինքն այստեղ խոսքը չէր գնում պետության մասին, չէր գնում քաղաքացիության մասին, չէր գնում Հայաստանի պետականության մասին, չէր գնում միջազգային սուբյեկտի մասին։ Խոսքը գնում էր էթնիկ հայերի մասին, որոնց մի մասը Ռուսաստանում է ապրում, մի մասը Հայաստանում, մի ուրիշ մասը Սփյուռքի այլ հատվածներում։ Տեսեք, միակ դեպքում, երբ անհրաժեշտություն կար Հայաստանի Հանրապետությունը շեշտադրել, Պուտինը դա չարեց։ Դա այն դեպքն էր, երբ նա ասաց, որ Հայաստանը կարող է գնալ դեպի Եվրամիություն, նա չասաց Հայաստանը։ Ես եմ ասում Հայաստանը։ Նա ասաց դուք, ձեր թիմը, ձեր փորձագետները։ Նորից ընդգծելով, թեկուզ ենթատեքստում ընդգծելով, որ մենք չենք պատկերացնում, որ գոյություն ունի Հայաստան պետություն, Հայաստանի պետականություն։ Մենք պատկերացնում ենք, որ կա ինչ-որ իշխանություն իր փորձագետների հետ միասին, որը ցանկանում է գնալ ինչ-որ ուղղությամբ։ Եվ այն պահին, երբ նա խոսում էր այն մասին, որ կարող է ինչ-որ բան անել Հայաստանի օգտին, նորից նա չասաց Հայաստան։ Դա ես եմ ասում Հայաստան։ Նա ասաց հայ ժողովրդի օգտին։ Կրկին անգամ նկատի ունենալով հայկական հայի ծագում ունեցող մարդկանց, որոնք ապրել Երևանում, Մոսկվայում, Բրյուսելում կամ Վաշինգտոնում։ Փաշինյանը ի տարբերություն դրա, ի հակադարձություն դրա, խոսում էր Հայաստան պետության անունից եւ ամենակարևորը նույն Եվրամիության ենթատեքստում նա ասաց, որոշում կընդունեն Հայաստանի քաղաքացիները։ Տեսեք, այս դեպքում Մոսկվայում կամ Բրյուսելում ապրող հայը որևէ առնչություն չունի այդ որոշման հետ եւ Փաշինյանը ընդգծեց, որ Հայաստանի Հանրապետության վերաբերյալ որոշումները կայացվում են Հայաստանի Հանրապետությունում։ Թեև ես կարծում եմ Պուտինի համար ցանկալի կլիներ, որպեսզի այդպես չլիներ, որ որոշումները կայացվեին նաեւ որը դա կարծելը չի, դա ակնհայտ է ասում։ Այո։ Իդեպ մենակ մի բան կասեմ, հետո դες կփոխանցենք խոսքը պարոն Կարպետյան։ Տեսեք, շատ ուշագրավ է, որ ինչի է Ռուսաստանի նախագահան
Այս առաջին անգամը չէ որ ինքը սխալ անում է, երբ որ ինքը ասում է Արցախի դուք ճանաչեցիք, դրանց դու մեզից ինչ եք ուզում հապկային չդեր։ Ինքը բարբերաբար այդ նույն սխալը անում է։ Ոստեղ ըստ էության sense բան կա, էլի, իր օպտիկայով, իր աչքերով, որովե տարբերություն չկա Ղարաբաղի մեջ, Հայաստանի մեջ, այսինքն sense բոլորը կայսրության տարածքն է, գուցե տարբեր կարգավիճակներով, բայց դա շատ ցուցադրական է, որ իր համար Վարդենիսի եւ Ղարաբաղի մեջ ոչ մի տարբերություն չկա։ Հաշվի չառնելով, որ Վարդենիսը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքն է, Արցախը չէ, որ Արցախի արչև ինքը թեկուզ ֆորմալ պարտավորություն չունի, բայց Վարդենիսի արչև ունի։ Սա շատ խոսուն է, թե ինքը այդ սահմանները եւ մեծությունները ոնց է տեսնում։ Պարոն Կապետյան, նույն հարցը վստահ եմ լրացնելու բաներ կունենաք, բայց մի հավելում եմ ուզում անեմ։ Հանդիպումից հետո եղավ նաև Օվերչուկի հոդվածը, որտեղ վերջինս ըստ էության բոլոր այն մասերը, որտեղ Ռուսաստանի նախագահան խոսում էր շանտաժներից, այտենց սկսեց բացատրել, թե ինքնանք, այո, մեզ ոնց են իրանք դա ուրեմն հասկացնելու, համեցեք։ Նախ ընդհանուր քրոնոլոգիային, երբ որ ըստ հերթականության փորձեմ մաքսիմալ լակոնիկ ներկայացնեմ, իմ դիտակետը հետևյալն է։ Նախ իմ համար սա նախադեպ էր միջպետական հարաբերություններում, երբ որ նման բաց կերպով խոսեցին։ Ընդ որում լրագրողների ներկայությամբ նման դեպք ես չեմ հիշում հայ-ռուսական հարաբերություններում, որտեղ առողակարգային բնույթի բաները խոսում են երկու բառ, սովորաբար սիրալիր խոսքեր, գեղեցիկ խոսքեր, ձևակերպումներ, հետո փակ սենյակ իհարկե։ Իհարկե այս պարագայում չգիտենք թե փակ դռների արանքում այնտեղ ինչեր են խոսել եւ ինչ պայմանավորվածություններ կան, լավագույն դեպքում մեր արտգործնախարարը գիտի եւ հադնդիր մարդիկ, բայց եթե ընդհանուր անաչառ անկոմնակալ ու օբյեկտիվ վերլուծություն անենք, ըստ մեր ունեցած տեղեկատվության, ես հանգել եմ հետևյալ եզրակացությանը, տեսեք։ Նախ սա տեղի ունենում հանդիպումը ինքնին տեղի ունենում Հայաստանի նախաձեռնությամբ, այդպես ասեց վարչապետը, ասեց, որ ես եմ նախաձեռնել։ Ինչ որտեղ ես ողջունել եմ համար, մանավանդ որ այս լարված մթնոլորտին, այս ջրբաժան կար, ինչ խոսք խորացել էր լարվածությունը եւ որստորե այդ խորացումը ուրիշ երանգներ էր ստանում եւ թոթափելու ինչ որ միած սցենար էր սա որպես այդպեսին, սա կառուցողական քայլ եմ ես դիտարկում։ Ինչ խոսք, այս մասով կարծում եմ բոլորս համակարծիք ենք։ Այն որ պետք է քննարկվեր մի շարք միջպետական հարցեր, որոնք այս պահին խիստ արդիական են ու լուծում են ուզում, որտեղ փորձագիտական դաշտը մենք ինքներս փորձում ենք վերլուծել, բայց որպեսզի չանցնենք կոնսպիրոլոգիաներին եւ այլն, վանգայություններ քաղաքական չանենք, պետք է ռեալ կոնկրետ խոսեին այդ թեմայի շուրջ, որ մենք ունենանք ակտուալ, ակտիվ թեմա, որ այդ ակտիվ թեման բերենք փորձագիտական դաշտ, փորձենք վերլուծություն կառուցել։ Խոսքը վերաբերում է ձեր ասացին մի շարք թվարկածներին, այնտեղ կոնցեսիայի հետ կապված, երկաթուղիների, նաև հավելում են գազի գնի հետ, սագագնի հետ կապված, որը այո, շանտաժի տեսքով, իհարկե soft power, փափուգուշի կիրառմամբ, իհարկե գեղեցիկ փաթեթավորված, բայց հասկանալի էր, որ մի կողմից ոնց որ բարեդրացիություն էր ցուցադրվում, որ այ տեսեք մենք ձեզ ունիկալ հարաբերությունները եւ մենք ձեզ ընթառաջում ենք, մենք ձեր համար բարեկամական դաշնակցային այդ համատեքստում ենք տրամադրում նման գնով օրինակ գազ, բայց արի ու տեսեք, որ լավ մտածեք, որովհետեւ տեսեք օրինակ $600 արժի ուրիշ երկրների համար այն պարագայում, երբ որ 177 դուք եք ստանում։ Եվ այստեղ նաեւ այո հասկացնում է, որ այդ պայմանավորվածությունը կարող է կամ իջիկ դարձնել կամ վերանայվի, որը որ բնականաբար այս պայն ու այստեղ է, որ մենք հիմա շատ լուրջ պետք է վերաբերվենք, որովհետև գազը այսօր փաստացի մենք անկախ բոլոր սցենարներից, թե Ադրբեջանից ստանալու տարբերակ ունենք, թե Իրանից, այդուհանդերձ այս պահին մենք ունենք այդ հնարավորությունը եւ այդ հնարավորության շրջանակներում հասարակությունը, որբիսի այսպես տեկտոնական բաներ տեղի չունենա, առավելևս շատ մեծ վնաս կարող է հասցնեն, եթե ուզենան, այստեղ շատ լուրջ խնդրի առաջ կարող են գա։ Այսինքն սա նաեւ այսպես փափուկ ասած ճագերտավոր նամյոկ էր, որ մի հատ նայեք այդ հարցը ոնց է դիտարկվում, որտեղ մենք կարող է վերանայենք, ես այդպես եմ գալեցի։ Հաջորդ հարցը, որ իրենք այդտեղ դիվանագիտական խոսույթով փորձեցին ձևակերպում է այսպես ասել, տեսեք կա փաստ, որ իրենք հիմնվեցին այդ փաստի, ասում են դուք եք չէ խնդրել, որ այն 12 կիլոմետրի հատվածը վերանորոգման, մենք ասացինք խնդիր չկա, վերանորոգենք, ու ստացվում է ժամեր անցնում, դուք ասում եք, որ չէ, մենք գիտեք ղազախական ընկերության հետ փորձում ենք բան, այն պարագայում, որ ասում են մենք ձեզ չենք մերժել, որ դուք ղազախական տարբերակն եք ընդունում։ Այսինքն այստեղ ոնց որ փագուղի են տանում ու խոսակցությունը բերում են մեր դաշտ, որ դուք ինքներդ ձեզ հագասում եք։ Այսինքն դիվանագիտական, երբ որ խոսույթի մեջ ենք տեղավորում այս խոսակցությունը, այդտեղ հագասություններ է գալիս, որ իրենք օգտագործում են Հայաստանի իշխանությունների դեմ։
որբիսի նման ինցիդենտները հետագայում չդառնան գործիք մեր դեմ, բնականաբար պետք է շատ ամեն բառը հաշվարկած խոսել այստեղ։ Նույն տրամաբանությամբ այդ տեսեք մի քիչ դա արդեն փորձագիտական դաշտի չի, ավելի էմոցիոնալ խոսակցություն է, բայց ավելի ճիշտ դարձել է էմոցիոնալ։ Օրինակ, երբ որ ինքները իրանք առաջինն այդ բան արեցին, չէ, Արցախի թեման առաջ քաշեցին ու հենց այդ բանը ոնց որ արտարանալ, թե գիտեք ինչ կա, դուք Պրագայում գնացիք, ճանաչեցիք, ուզում են ասել, որ վազնեկեք, մենք ձեր մասով, այսպես ասած, պատասխան չունենք այդ մասով ու Հայաստանի վարչապետը ասում է, գիտեք, բայց դուք մի քանի անգամ հայտարարություն նախապես արեցիք, հետո ես նոր ճանաչեցի։ Դա արդեն մի քիչ դիվանագիտության տեսանկյունից թույլ արգումենտ է որպես այդպեսին։ Ես օրինակ չէի ուզենա, որ նման պատասխան հնչեցներ, վստահ եմ ավելի գրագետ ու ավելի ճիշտ պատասխան կարելի էր տալ դրան։ Հապկի մասով առավել եւս ճիշտ պատասխան դուք շատ ճիշտ նշեցիք, պարոն Ղևոնդյան, որ խոսքը, երբ որ ագնարկ էր արվում, դուք հայպկից ինչ եք սպասում կամ ինչ եք ագլխալում, եթե Արցախի մասով էր, այնտեղ կար հստակ պատասխան, որը որ վարչապետը մինիմում պետք է ասեր, որ եղբայր խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մասին, խոսքը գնում է Հայաստանից օկուպացված տարածքներին, պարզ է, որ մենք Արցախի մասով ձեզանից պահանջ չենք կարող ունենալ։ Եվ ընդ որում մի քիչ ցինիկ կարող է հնչել կամ մի քիչ ֆետիշացված օրինակս բերած կլինեմ, եթե ասեմ, որ նույն տրամաբանությամբ, երբ որ հա, այսպես ճղջին պատասխան է հնչում, որ բայց մենք ձեր տարածքները չենք ճանաչում, չգիտենք որն է ձեր պետական սահմանը եւ հետեւաբար տարածքը, եղբայր այդ նույնն է, ոնց որ ասես ձեր երկիրը ընդհանրապես հապկի անդամ է, թե չէ, օրինակ ոնց որ ՆԱՏՕ-ի գլխավոր կենտրոնակայանը չգիտենա, թե որ օրինակ Ֆրանսիան ՆԱՏՕ-ի անդամ է, թե ոչ, կոպիտ ասեմ, մի քիչ կոպիտ օրինակ եմ բերում, բայց այսինքն խոսույթը այդտեղ պետք է ավելի հստակ լիներ մեր վարչապետի կողմից, որ գիտեք ինչ կա, խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության սուվերեն, ընդ որում եթե մենք այս պահին հապկի դերևս անդամ ենք պաշտոնապես դե յուրե եւ դե ֆակտո, գոնե հիմա օրինակ ես եկել եմ Մոսկվա, դուք հիմա կարող եք ինձ ասել, որն է մեր սահմանը, դուք մեզ որպես հապկի անդամ երկիր, երբ որ մենք ընդունել ենք բոլոր իրավապայմանագրային հարաբերությունները, դուք ո՞նց եք մեզ ընդունել, ինչ պայման, ինչ սահմաններով, որովհետև եթե կա արկախված է օկուպացիոն, էքսպանսիոնիստական քաղաքականությունը, մենք իմանանք առհասարակ հիմա այս պահին էլ անգամ մենք ձեզանից ակնկալիք ունենանք, թե չունենանք։ Եվ այս մասով հստակեցում, այլ ոչ թե գիտեք գալ Երևան ու ասել մենք գիտեք մենք բան չունենք հապկում անելու։ Այդ բանը պետք է Մոսկվայում ասվի։ Ու ավելի հստակ, այս մասով։ Եվրոմիության հետ կապված էլի գալիս ենք նրան, որ ինչ խոսք վարչապետը ժողովրդը ասում է փորձեց ադամ ցույց տալ, որ եկած պահին կարող են ցույց տալ, որ մենք սուվերեն ինքնիշխան եւ ինքնուրույն քաղաքականություն վարող ենք, կախվածություն չունենք եւ մենք եւ մեր ժողովուրդն է որոշում, հետեւաբար այդ հղումը տալով էլի գալիս ենք նրան, որ ռուսական կողմը էլի դիվանագիտական բառամթերքով ինչպես է ներկայացում, տեսեք, ասում է դե մենք երբ որ ունենանք այդ տարբերակը Եվրոմիության հնարավոր, մենք կորոշենք այդ րոպեին, այդ էլ ասում է դե հիմա ձեզ հարմար է, կոմֆորտ է, դուք օգտվում եք մեր կողմից տրված հնարավորություններից, դա ձեզ համար այս բառին բարիք է, եկուց կարող եք բան, օրինակ ռուսական կողմը կարող է ասի, գիտեք, մենք չենք սպասի դուք երբ կորոշեք կամ ձեզ կընդունեն չեն որոշի, օրինակ հիմա որոշեք։ Այսինքն տանեն վերջնագրի, ուլտիմատային բառախոսույթով արդեն ներկայացնեն։ Այստեղ հայկական կողմը ինչ պետք է ասի։ Կարող է լինի համալիր այս ամեն ինչը եւ $177 գազի հարցը եւ այս հարցերը ու այսպես կոմպլեքսային հարցախեղդումով եւ պնդումներով, որ կոնկրետ մեզ տվեք հստակ դիրքորոշում SSS հարցերում։ Նաեւ այ խոսում եք Երևանում հապկից դուրս գալու, կողմնորոշվեք օրինակ։ Դիմումը գնում եք դուրս գաք, թե չէ եւ այլն։ Ինչ վերաբերում է ամփոփելով overture-ի։ Դրանք մի անգամից մի հատ, բայց չենք որոշում։ Չեք անում։ Նայ, եթե չեմ, խնդիրը այն է, որ դու իրավունք ունես, որ դու արկախես այդ հարցը։ Հա, չենք որոշում, ինչ եք անելու։ Ինքը ուրիշ իմ ասած հետեւյալն է, որ ինքը որբիսի շանտաժով փորձի հարցին լուծում տա, ինքը կարող է այսպես փաթեթային այդ խնդիրները ներկայացնի հայկական կողմի, ասի օրինակ, այս ամսվա վերջ պայմանական եմ ասում, այս հարցերին հստակ պատասխան տվեք մեզ, որ մենք իմանանք մեր անելիք։ Օրինակ հիմա էներգետիկ ճգնաժամը ամբողջ աշխարհում, օրինակ գազի գները ես թանկացնեմ։ Գազը թանկացնելու։ Այդ խոսքը դրա մասին է։ Հիմա քանի որ կախվածությունը շատ է ախր ռուսական էներգոռեսուրսներից, խնդիրը դա է, իրենք թելադրում են, իրենք կարող են պահանջել խնդիրը այդ տրամաբանության շղթայի մեջ է։
Նույն այդ ԱԲԱ շրջափակման ճանապարհների հայտնի բանը, չէ, որ անմնացորդ չեն ուզում մնան, ասում են եղբայր, օրինակ նոյեմբերի 9-ի պայմանագրով էլ օրինակ գրեթե նույն սիմետրիկ, համարյա թե սիմետրիկ բան էինք առաջ, այդ ոնց է մեր տարբերակը չընդունեցիք, ամերիկյան տարբերակը ընդունեցիք։ Նույն ձևով հիշում եք, շատ գեղեցիկ փաթեթավորմամբ ասում է Իրանի ճանապարհով կօգտագործեն Չինաստանից բեռները, ռուսական եւ այլն։ Հետևաբար նույնիսկ եթե դուք այդ տնտեսական ֆակտորն եք հաշվում, այդ էլ չեք ստանա։ Այդ մասով էլ ուրիշ, որ դուք համենայն դեպս բանի ԵԱՏՄ անդամ երկիր եք, այդ սահմանն էլ, այդ ճանապարհն էլ ենթարկվում է հետևաբար մեր համատեղ մաքսային միության օրենսդրությանը եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը Ժորժ ջան, իմ կարծիքով լուրջ մտահոգություններ են, որը որ փաթեթային լուծում է պահանջում ու մեր կողմից մաքսիմալ պետք է բոլոր հարցերին, բոլոր խութերով հանդերձ ունենանք պատասխան, նոր մեկնենք Կրեմլ այս հարցերին տալ հստակ պատասխան կամ ունենալ մինիմում պատասխաններ։ Օվերչուկի պատասխանն էլ հետևյալ է, այո, հայտնի հոդված է ընդ որում նկատել եք մի հատ նրբություն ասեմ։ Նա դա անում է ոչ թե հանդիպման ժամանակ, ոչ հանդիպումից, այլ հանդիպումից հետո։ Այսինքն ուղերձը գիտեք ինչ, մանավանդ որ ինքը գիտի, չէ, որ հայ հասարակությունը կարդում է, վերլուծական դաշտը, սա փորձագիտական դաշտը, փորձագիտական մշակում է այս ինֆորմացիան։ Եվ այստեղ տպավորություն է, որ ինքը ներկայացնում է ռուսական բոլոր դիրքորոշումն է, որը բավականին հայանպաստ տարբերակ է, բացառապես հայկական, եթե ոչ pedagogan, որտեղ այդ բառը բան չի շեշտվում, այլ հայ ժողովրդի համար ավելի նպաստավոր պայմաններ, այ դուք չեք գնում այդ տարբերակներին, դուք այդ տարբերակները չեք դիտարկում եւ կողմնորոշվեք։ Ամբողջ այդ հոդվածը դրա մասով էր ու այդ մասով ինքը ավելի շատ ըստ իս ամբողջ ռուսական քաղաքականության հավաքական կարծիքներ, որը պետք է հնչեր ոչ թե անձամբ օրինակ Պուտինի շուրթերից, այլ Օվերչուկի, ով որ այս պահով զբաղված է կողմ։ Այս մասով Կիրիենկոն կարող է ուրիշ բան ասի գա, ուրիշ փաթեթ ներկայացրի բան, բայց կոնկրետ սա ըստ իս վերջնագիր չասեմ, մի քիչ կոպիտ կնչի, բայց վերջնագրի տես բաներ Հայաստանին, որ մի հատ այս ցանկով անցեք, այսպես ասած։ Շնորհակալություն։ Վերջին ձեր մտքից կսկսեմ հոդվածի հետ կապված։ Սենց հոդվածներ գրվում են, երբ որ բանակցությունների ժամանակ կողմը չի հասել իր ուզեցած նպատակներին։ Ինչը փաստացի հենց դա է, այսինքն Ռուսաստանի նախագահան այո մամուլի արչև այդ պահանջները դրեց, Հայաստանը ըստ էության այդ պահանջներին չհամաձայնվեց, եւ դրանից հետո Ռուսաստանի փոխվարչապետը հոդված գրեց ըստ էության այդ չհամաձայնվելու հնարավոր հետևանքների մասին։ Սա է իրողությունը։ Հիմա մի քանի դիտարկում ես եմ ուզում անեմ։ Առաջինը, մենք պետքա ձեր երևի թե արձանագրենք, թե ինչքան են փոխվել հայ-ռուսական հարաբերությունները, համեմատելով այս ղեկավարների հանդիպումը մեկ այլ ղեկավարների հանդիպման հետ, որ նույնպես կայացել էր հայ-ռուսական հարաբերություններում ճգնաժամի պայմաններում։ Դա սեպտեմբերի 3-ի հանդիպումն էր Հայաստանի եւ Ռուսաստանի նախագահների միջեւ, երբ որ Հայաստանը մի գիշերում որոշում կայացրեց, որ ինքը գնում է ոչ թե ԵՄ-ի հետ համապարփակ շրջանակային ասոցիացիան համաձայնագիր ստորագրելու, այլ ԵԱՏՄ։ Ուզում եմ հիշենք, ինչ քրտնած, կարմրած, վախեցած, հեվակտուր տեսք ուներ Սերժ Սարգսյանը եւ ոնց էր մի գիշերվա ընթացքում 2 տարվա Հայաստանի աշխատանքը ըստ էության ուղղակի գծում միտեղ 4 տարվա աշխատանքը գծում եւ մի հատ էլ բան ունենում, այսպես գիտեք, հանդգնությունն եմ ասել, թե մենք ի սկզբանե էր սա ենք ուզում, ով ադից ասել, որ մենք ուզում ենք գնալ ԵՄ։ Դա պետք է արձանագրենք, որ այդ փոփոխությունը կա, հիմա ոչ միայն պրիվատ այդ խոսակցությունը չի ստացվում, այլ նաև հրապարակային, ինչը նշանակում է, գիտեք, հայտնի չափով խաղադրույքները բարձրացնել, որտեղ մի բան այո, որ ռուսաց ցարը քո ականջին է մի բան ասում, մի բան այո, որ ամբողջ աշխարհի արչև է ասում, եւ բոլորովին էլ իրավիճակը, որ դա ամբողջ աշխարհի արչև է սիան մերժում։ Երկրորդ ուրեմն էլեմենտը, որ կուզեի արձանագրենք, պարոն Ղևոնդյան, դուք դա շատ մանրամասն նշեցիք, ամբողջությամբ ձեր հետ համաձայն եմ, որ Ռուսաստանը Պուտինի շուրթերով խոսում էր հայ ժողովրդի մասին, եւ Ռուսաստանը տեսնում է մեզ որպես հայ ժողովուրդ, ոչ թե Հայաստանի Հանրապետություն, ինչը շատ կարեւոր է։ Երևի թե մենք միայնակ չենք։ Երևի թե ամբողջ հետսովետական տարածքն է այդ տրամաբանության մեջ մտնում, եւ դրա այսպես էսենցիան էսպայությամբ Ուկրաինան է, ու այն ամեն ինչն է, ինչ որ տեղի առնում Ուկրաինայում, բայց Ստեղից միանգամից մեկ այլ էլեմենտ եմ ուզում հանել, որը առաջին ասածից եւ երկրորդ ասածից հետ է կապված, որ ասում իրավիճակը փոխվել է։ Ինչն է փոխվել իրավիճակում։ Ես կարծում եմ Ռուսաստանի ամենամեծ խաղաքարտն է դուրս եկել մեր այդ խոսակցությունից, եւ դա անվտանգությունն է։ Գիտեք, երբ որ այդ անվտանգության խաղաքարտը դուրս է գալի, բանից պարզվում է, որ մնացած բոլոր իրենց շանտաժները, այո, վտանգավոր են, այո, մեզ համար այս կարճաժամկետ, միջնաժամկետ կտրվածքում խնդիրներ ստեղծող են, բայց ընդհանուր առմամբ բավականին էժան
շուկայական բնույթի սպառնալիքները։ Կապված են փողի հետ։ Կապված են փողի հետ։ Թե բա գազը կհանգացնենք, չենք թողի ձեր վարունգ պամիդորը բերեք մեր մոտ ծախեք։ Հասկանում եք, սենց 1000 ներողություն ունես ռուսերեն բարկա դիշովի, էլի, սենց էժանագին սպառնալիքներ են դրանք։ Չէ, մանիպուլյացիաներ չգիտեք, ասում ուղղակի էժան սպառնալիքներ են, որ գրպանիտ կկպնենք։ Նախկինում դա չէր իրանց սպառնալիքը։ Նախկինում իրանց սպառնալիքը անվտանգությունն էր։ Նախկինում իրանք ասում են թուրքերը կգան ձեզ կուտեն։ Ընդ որում Սերժ Սարգսյանը դրանով էր Որ հիմնավորում։ այո, ասում էր դե գային թուրքերը մեզ կուտեին, որ չհամաձայնվի։ Հիմա այդ խոսակցության միջից դա դուրս է եկել, եւ Ռուսաստանը ընկել է ինչ որ ցուկ ցվագի մեջ ինքը չի հասկանում ոնց այս հայերը, որոնք որ այս 200 տարի է իր ձեռը տակ են ինքը ոնց կարող ոնց ուզեցել է հետները վարվել է, ինչ ուզեցել է հետները արել, մեկ էլ հանգարց չի աշխատում։ Ու գնացրել են ստանդարտ գործիքակազմի, որը որ իրանք տարիներով օգտագործում են օրինակ եվրոպական երկրների հանդեպ, արևելաեվրոպական երկրների հանդեպ, խոսում է զուտ գրպանին կպնելուց։ Բայց ոնց որ ամեն ինչը ինչի միջով որ մենք ենք անցել այս վերջի տարին, դրանից հետո մեզ գրպանին կպնելով վախեցնելը մի քիչ այնքան էլ կիրառելի չի, ես կարծում եմ, էլի։ Մյուս էլեմենտը, որն ուզում եմ անդրադառնալ, այո, հանդիպումը Հայաստանի ուրեմն գաղափարներ, առաջարկություններ, այո, ես էլ եմ կարծում, չես ասած ձեր պես պարոն Կապիտյան, որ ճիշտ էր այդ առաջարկությունը անելը եւ այս հանդիպումը կազմակերպելը, որովհետեւ շատ արագ ուրեմն այն ռիսկերը եւ այն լարվածությունը, որը որ ձևավորվում է Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, սպառնում է դառնալ անկառավարելի։ Սա ըստեյության ինչ որ առումով փորձ էր Հայաստանի կողմից կառավարելի դարձնել այս լարվածությունը, այս հարաբերությունները եւ համենայն դեպս չհասնել իրավիճակի, երբ որ Նիկոլ Փաշինյանը դառնա Ռուսաստանի համար անընդունելի տեխնացու, որի հետ իրանք պատրաստ չեն օրինակի համար աշխատել անգամ ընտրություններում հաղթանակի պարագայում։ Սա կարևոր է այդ առումով, որպես նախաձեռնություն, սա կարևոր է եւ սա ես կարծում եմ ներողություն եւ կարծում եմ որ սա պետք է շարունակել։ Մյուս էլեմենտը շատ հետաքրքիր կերպով Ռուսաստանի Դաշնության նախագահան ուշադրություն գրավեց ուրեմն մի ընդդիմադիր կուսակցության վրա, Կարապետյանների կուսակցության վրա եւ էլի 1000 ներողություն ես բարեմար փուրը տվեց այդ կուսակցությանը, որտեվ այն պայծած երբ որ ինքը առանձնացրեց բոլորից այդ կուսակցության եւ խոսած այդ կուսակցության մասին, ակնհայտ դարձրեց այն նարատիվը, որին որ Կարապետյանները անընդհատ փորձում էին դիմադրել, ասեն, բայց ով ասե, որ մենք Ռուսաստանի մարդն ենք։ Ռուսաց ցարն ասե, որ դուք Ռուսաստանի մարդն եք, ելով ասի, որ դուք Ռուսաստանի մարդն եք։ Հիմի Էսանից հետո ոնց որ ասած իջնեն երկինք հելեն երկինք իջնեն ցած, այդ ուրեմն սեթինգը փոփոխման ենթակա չի։ Այլևս յուրաքանչյուր պարագայում կա ապացույց, թե ով է Ռուսաստանի մարդը եւ ով է ասել, որ իրանք Ռուսաստանի մարդն են։ Երեք բանել եմ ուզում ավելացնեմ, Արցախի թեման։ Հետաքրքիր է, որ ուրեմն 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո Աբու Դաբիի հանդիպումից հետո, երբ որ ըստեյության եւ Հադեստանը եւ Ադրբեջանը հայտարարել են, որ Արցախյան թեման փակ է։ Հայաստանի վարչապետը մի քանի անգամ հայտարարել է Արցախի թեման փակ է, Արցախյան շարժում չկա, չի լինելու եւ այլն։ Ռուսաստանի նախագահը շարունակում է խոսալ Ղարաբաղից, ընդ որում այսպես գնահատողական ինչ որ նաեւ մեկնաբանություններ անում այս որոշումներին, այս դրույթներին, ոչ միանշանակ ուրեմն գնահատողական մեկնաբանություններ անում։ Ինչի համար է սա։ Սա ըստեյության ռևիզիոնիզմի փորձ է։ Սա ըստեյության փորձ է հայ ժողովրդին կեղծ հույս ներարկել, կեղծ հույս տալ, թե այդ մի քիչ սպասեք, հեսա այս Ուկրաինայի հարցը կլուծենք, կգանք ով ասե, որ Ղարաբաղի թեման փակ է։ Ինչի է դա արվում։ Դարվում է շատ པարզ պատճառով, որովհետև ամենասկզբում ես ինչ ասացի, որ այդ անվտանգության բաղադրիչը դուրս է եկել եւ ռուսները մնացել են մեր ձեռքերով, չեն կարողանում իրավիճակը կառավարել Հարավային Կովկասում։ Իրանց օդ ու ջրի նման պետք է, որ այդ անվտանգության հարցը վերադառնա։ Ընդ որում բացարձակապես կապ չունի, այդ անվտանգության հարցը կվերադառնա Արցախի տեսքով, թե Սյունիքի տեսքով, ապագա պատերազմը կլինի Ադրբեջանի տարածքում, թե Հայաստանի տարածքում, ընդհանրապես կապ չունի, կարևորը լինի պատերազմ, որովհետև այդ պատերազմն է Ռուսաստանի դաշնակիցը այս տարածաշրջանում, որովհետև այդ պատերազմն է իրանց հիմնական գործիքը կառավարելու այս տարածաշրջանը։ Եվ նորից եմ կրկնում, առանց այդ գործիքի իրանք զգում են, որ բացի 2 կիլո պամիդոր վաճառելուց եւ մեր վրա գազը թանկ ծախելուց ուրիշ գործիք մեր հետ հարաբերվելու չունեն։ Երկաթգծի կոնցեսիայի վերաբերյալ։ Այո, ռուսները դեմ են եւ դրա մասին անընդհատ հայտարարում են, ԱԳՆ-ով են հայտարարում, փոխվարչապետով են հայտարարում, նրանք չեն ուզում կոնցեսիայից հրաժարվել, բայց պարոն Ղեմոզյան, մենք ձեր այդ թեմայով հետազոտություն ենք գրել եւ դա Ռուսաստանի որոշելիքը չէ։
Եթե Հայաստանում լինի քաղաքական որոշում առանց Ռուսաստանի համաձայնության, քաղաքական կամք, առանց Ռուսաստանի համաձայնության, բալկի մենք այնքան ապացույցներ ունենք այնտեղ վատ կառավարման, կոռուպցիոն ռիսկերի, ամենատարբեր խախտումների եւ չարաշահումների, որ դա իրավաբանորեն ընդհանրապես հարց չէ, առավելևս համատած հարց չէ հեցի այս process-ների հետ համատած, որտեղ սեփականության թեմա կա, այստեղ ընդհանրապես կառավարման թեմա է, սեփականատերը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետությունը։ Դա քաղաքական որոշման, քաղաքական կամքի հարց է, որը ինչ որ չափով նաև կախված է հետևարից, ինչքանով են անկառավարելի դառնում հայ-ռուսական հարաբերությունների այս լարվածությունները։ Որտեղ գիտեք, մի իրավիճակ, երբ որ ռուսները օրինակ համար սկսում են ակնհայտորեն եւ առանց ռեզերվացիաների ուղղակի միջամտել, աջակցել, պաշտպանել, խանգարել, այս հիբրիդային հարձակումները շատացնել, ապա Հայաստանը այլևս ոչինչ չի սահմանափակում գնալ այդ ուղղությամբ դրամատիկ որոշումների sense ասենք ռուսական կողմի համար։ Ներողություն, պիտի մի ամեն դեպքում մի բան նշեմ, որ Փաշինյանը հայտարարել է, թե մենք այս պահին պայմանագիրը, այս պահին բառերը չի ասել, մենք պայմանագիրը միակողմանի խզելու տարբերակը չենք դիտարկում, բայց ես ամբողջապես համաձայն եմ, որ չենք դիտարկում այս պահին, ես այս պահին այզուր չասացի, կարող են լինել զարգացումներ, ոնց մասին դուք խոսեցիք, որից հետո Հայաստանը սկսի դա դիտարկել։ Հուսամ այդ քաղաքական կամքը հենց դրա համար եմ նշում, հուսամ քաղաքական կամք կունենա Հայաստանի իշխանությունը, որ նման զարգացումների դեպքում ստիպված լինի, այս դեպքում իսկապես ստիպված կլինի, որովհետև մեզ համար լավագույն տարբերակը կլինի, եթե Ռուսաստանը համաձայնի եւ վաճառի կոնցեսիան։ Բայց եթե դա հնարավոր չլինի, ապա Հայաստանի իշխանությունները Պարոն Կարապետյան, դուք մի բան ասացիք, որ ռուսները մեզ կան ասեն, դե հիմա որոշեք, թե չէ կլինեն հետևանքներ։ Չէ, հնարավոր է, Հա, չէ, որպես տարբերակ էլի, որպես սցենար, հա։ Այո, դա հնարավոր սցենար է, դա մեզ համար շատ ռիսկային սցենար է, բայց մինչև այս պահը փորձը ցույց է տալիս, որ բոլոր այն պահերին, երբ ռուսները մեզ դեմ են տալի պատին եւ օգտագործում են մեր կախվածությունները իրենցից, մենք մինչև այս պահը կարողացել ենք դրան այլընտրանքներ գտնենք։ Այ օրինակ համար 22-23-ին դա անվտանգություններ մենք այլընտրանքներ գտանք, ավելի ուշ դա զինված ուժերի մեր ռեֆորմների, մեր այդ գնումները չմատակարարելներ, մենք դրան լուծում գտանք եւ ոչինչ ես չեմ կարծում, որ իրենց ապահովագրում են նրանից, որ հիմա այս բանը եթե իրենք սկսեն մեզ ոնց որ ասած պատին դեմ տալ, մենք դրան լուծումներ չենք գտնի։ Ավելին, դες ուրիշ բան ասեմ։ Մենք մի հատ գործիք ունենք, որի մասին ես համենայնդեպս չեմ լսել հանրային դաշտում, որ ինչ մեկը խոսա։ Մենք շարունակում ենք մնալ ՀԱՏՄ անդամ, ՀՊԿ անդամ, ԱՊՀ անդամ, եւ Ռուսաստանը չունի գործիք մեզ այդ կառույցներից հանելու։ Որտեւ այդ կառույցներից մի պետության կամքով մյուս պետությունը հնարավոր չի դուրս գալիս։ Իսկ մենք ունենք բոլոր գործիքները այդ կառույցների գործունեությունը տորպեդահարելու եւ անգործունյա սարքելու։ Մենք կարանք նեցանենք, որ ՀԱՏՄ-ում, ՀԱՊԿ-ում, ԱՊՀ-ում ոչ մի որոշում չկայացվի։ Ընդհանրապես այդ կառույցները դառնան ոչ գործունյա, անաշխատունակ դառնան։ Կարանք դա անենք։ Եվ գիտեք, դա այն անհամաչափ պատասխանի, հա, կամ ոչ համաչափ պատասխանի տրամաբանության մեջ, եթե մեր արժեվ այդպիսի որոշում է դրվում, որ հիմա կայացրեք այդ որոշումը, մենք ոչ միայն այդ որոշումը չենք կայացնում, մենք ընդհանրապես որևէ որոշում չենք կայացնում, եւ համապատասխանաբար ՀԱՊԿ-ն ու ՀԱՏՄ-ն որևէ որոշում չեն կայացնում։ Ո՞ւմ է դա ձեռ տալու։ Ոչ մեկին եւ առաջին հերթին ձեռ չի տալու Ռուսաստանին։ Երկու վերջին բանը, որից հետո կխնդրեմ շարունակենք այս խոսակցությունը, երբ որ իրենք ասում են Բայց ինչ տարբերություն մեր առաջարկածի ու ամերիկացիների առաջարկածի միջև։ Գիտեք, իհարկե քաղաքականության մեջ ճշմարտություն, արդարություն, ազնվություն նման տերմինները հատկապես երբ որ այդ խոսակցությունը Ռուսաստանի հետ տեղին չեն իհարկե, բայց ես կարծում եմ մենք այստեղ պարտավոր ենք մեր հայրենակիցների առջև մի քանի փակագծեր բացել։ Ինչ է տեղի ունեցել, ինչ էր մեզանից ըստ էության պահանջում Ռուսաստանը։ Ռուսաստանը մեզանից պահանջում էր դասական արտատարածքային միջանցք։ Ռուսաստանը մեզանից պահանջում էր հող հատկացում, որպեսզի ինքը մի հատ պատ կառուցեր Մեղրի տարածաշրջանում, եւ այդ պատից մինչեւ հայ-իրանական սահման ամբողջությամբ գտնվեր իր վերահսկողության եւ իր կառավարման։ Ընդ որում նշեմ, պահանջում էր փաստաթղթով եւ այդ տվյալները փաստաթղթավորված են, պաշտոնական փաստաթղթեր։ Ինչ էին ռուսները ակնկալում այդտեղ պետքա տեղի ունենա։ Այդտեղ պետք է իրենք երկու հատ շլագբաում դնեին։ Մեկով մենք պետքա գնայինք իրանց վերահսկողության տակ եւ հայրենական սահմանը պետքա լիներ իրանց վերահսկողության տակ, մյուսը պետքա ադրբեջանցիները գնային Ադրբեջանից Նախաջիվան եւ դա լիներ իրանց վերահսկողության տակ։ Հայկական զինված ուժերը, հատուկ ծառայությունները, ոստիկանությունը այդ ճանապարհի վրա մուտք պետքա չունենար, դա պետքա լիներ ռուսական հատուկ ծառայությունների ներքո գտնվող ուրեմն արտատարածքային միջանցք։ Ինչա թրիփը։ Թրիփը հայ-ամերիկյան բիզնես պրոյեկտ է, որտեղ լինելու են ամերիկյան ներդրումներ,
որտեղ ամբողջությամբ պրոյեկտը գտնվելու է Հայաստանի վերահսկողության, իրավազորության, ինքնիշխանության ներքո, եւ որի դիմաց Հայաստանը ստանալու այլ կոմունիկացիաներով ապաշրջապակում։ Թրիփի մասին առանձին հաղորդում կունենանք, դետալները կասենք։ Բայց ասել թե ել որն է այս երկուսի միջև տարբերությունը, գիտեք, նույնիսկ ասեմ, էլի միջազգային հարաբերությունների մեջ այդ Գեբելսյան մակարդակի սուտը մեկ-մեկ ապշեցնում է։ Վերջի բանը, որին ուզում եմ անդրադառնալ։ Պարոն կապիտան, դուք էլ նույնիսկ սրա մասին խոսեցիք։ Այո, մենք պետք է աշխատենք մեր կախվածությունների նվազեցման գործում։ Սա մեր ամենամեծ, ամենակարևոր տնային աշխատանքն է։ Ընդ որում, գիտեք, մինչև այս պահ եկեք ֆիքսենք, որ մենք այս կախվածությունների նվազեցման ուղղությամբ աշխատել ենք միշտ ռեակտիվ։ Այ մենք ինչ որ միտեղ Ռուսաստանը մեզ հարվածել է, մենք սկսել ենք այդ կախվածությունները նվազեցնել։ Բայց մենք պետք է այս կախվածությունների նվազեցմամբ զբաղվենք պրոակտիվ։ Մենք չպետք է բերենք հասնենք այն իրավիճակի, որ լինի ճգնաժամ, ռուսները մեզ ինչ-որ բանով փորձեն պատժեն, մենք նոր սկսենք այդ գործիքը կառավարելի դարձնել։ Մենք այս հարցը պետք է զբաղվենք պրոակտիվ։ Իհարկե դժվար է այս խոսակցությունը ունենալ, երբ ընտրությունների մնացել 2 ամիս ժամանակ, բայց այստեղը պետք է քննադատենք եւ ասենք, որ ընտրություններին նոր է մնացել 2 ամիս ժամանակ։ 4-5 տարի կար այդ պրոակտիվ տնային աշխատանք անելու համար։ Պարոն Ղեմոջյան, վստահ եմ, որ այս երկու ուրեմն ծավալուն խոսքերից հետո կունենաք ավելացնելու արձագանքելու բաներ համեցեք։ Այո, նախ անդրադառնամ ձեր կողմից հնչեցված այդ տորպեդահարման թեզին, դա կլինի, եթե կոնֆրոնտացիոն տրամաբանությամբ զարգանան հարաբերությունները։ Իսկ կոնֆրոնտացիոն տրամաբանություն կարող է լինել այն դեպքում, երբ Հայաստանում գնահատեն, որ Մոսկվան անցել է բացահայտ հարձակման Հայաստանի նկատմամբ, ընդ որում ոչ հիբրիդային հարձակման, այլ ուղիղ Հայաստանի պետականությունը փլուզելու հարձակում է կատարել։ Ես կարծում եմ, որ նման հավանականություն շատ փոքր է։ Ինչու՞, որովհետև տեսեք, երբեմն Պուտինի ու Փաշինի զրույցը, ընդ որում ոչ միայն Օվերչուկը, բազմաթիվ արդեն տարբեր դերակատարներ ելույթներ են ունեցել, հոդվածներ են գրել եւ այլն, լրատվականներ, ռուսական, հայկական դաշտում գործող լրատվականներ, փորձագետներ եւ այլն, երբեմն գնահատում են որպես վերջնագիր։ Ես բացարձակ համաձայն չեմ այս մոտեցման հետ։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, Ռուսաստանը կարմիր գծեր ունի, որոնք չի հատում։ Ինչու չի հատում, որովհետև անկախ նրանից ընտրությունների արդյունքում Նիկոլ Փաշինյանը կմնա իշխանության, թե չի մնա իշխանության, Ռուսաստանը Հայաստանի հետ աշխատելու է։ Ռուսաստանը ունի ուղղություններ, ունի հարցեր, ունի խնդիրներ, որոնց վերաբերյալ Հայաստանի բոլոր իշխանությունների հետ Ռուսաստանը աշխատելու է։ Եվ այստեղից բխում է, խոսում են այն մասին, թե ընդ որում Զատուլինը ասաց այդ մասին, էլի կան ռուս քաղաքական գործիչներ, փորձագետներ եւ լրագրողներ, ովքեր ասում են այդ մասին, թե Հայաստանը Ռուսաստանին հանում է տարածաշրջանից։ Առաջին Հայաստանը Ռուսաստանին տարածաշրջանից հանել չի կարող իր էությամբ դա հնարավոր չէ ուղղակի։ Ինչու՞ չի կարող, որովհետև Հայաստանը կարող է ընդհանրապես Հայաստանի Հանրապետություն Ռուսաստանի ազատությունը նվազեցնել, իսկ Հայաստանի Հանրապետությունից ամբողջապես հանել չի կարող։ Ֆիզիկապես հնարավոր չէ դա, հաշվի առնելով այն ամենը, ինչ կապում է Հայաստանի եւ Ռուսաստանին։ Եվ երկրորդ, Ռուսաստանը տարածաշրջանում իր ազդեցությունը նվազեցրել է, բայց Ռուսաստանը որովհետև չի գնացել, Ռուսաստանը մնում է տարածաշրջանում։ Խոսքը ընդհանրապես գնում է նրա մասին, որ Ռուսաստանի ազդեցությունը նվազում է, ինչպես ես ասացի։ Եվ այդ նվազման գործընթացը շարունակում է տեղի ունենալ։ Բայց Ռուսաստանը ամեն ինչ անում է եւ նորմալ է դա ցանկացած բանական էակ այդպես կան, ամեն ինչ անում է, որ այն ուղղություններում, որտեղ հնարավորություններ ունի, այդ հնարավորությունները պահպանի, շարունակի օգտագործել, աճելու հնարավորություն դա այս բանը չկա, բայց գոնե կասեցնի դրանց հետագա գահավիժումը։ Եվ կարմիր գծերը հատել, գնալ այդ կոնֆրոնտացիային, գնալ նրան, որ բացահայտ Հայաստանի պետականության դեմ խաղալ աշխատել, ընդ որում եկեք նաև մի շատ կարևոր բան հիշենք, որ Հայաստանը սահման չունի Ռուսաստանի հետ, սա էլ է շատ կարևոր գործ։ Այդ ամենը այսօր Ռուսաստանի շահերից չի բխում։ Անկախ նրանից Փաշինյանը կասի, որ մենք գնում ենք Եվրամիության հետ զարգացման, հետագայում կորոշենք, թե ինչ կանենք, հունիսի 8-ին Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության հետ աշխատելու է, եթե իհարկե կանխատեսումները իրականում են, եթե նույնիսկ կանխատեսումները իրականում են եւ քաղաքացիական պայմանագիրը շարունակում է մնալ իշխանության։ Եվ դա նշանակում է, որ ձեր նշած այդ կոնֆրոնտացիոն տարբերակը, որի դեպքում որ ռուսները ակնհայտ կհարվածեն եւ փորձեն փլուզել ուղղակի մեր պետականությունը եւ Հայաստանը ստիպված կլինի նման կերպ պատասխանը, շատ քիչ հավանական է այս պահին։ Երկրորդ բանը, որ ես կցանկանայի ասել, ուրեմն արձագանքները այս հանդիպման։ Ես արդեն նշեցի, որ բազմաթիվ գործիչներ խոսել են, բայց հատկապես ցանկանում եմ ուշադրություն դարձնել կրեմլամերձ պաշտոնյաների, քաղաքական գործիչների, լրագրողների, փորձագետների խոսքերին։ Այդ ամենի ընդհանուր վերլուծությունը ցույց է տալիս մեկ բան.
Անմիջապես հանդիպումից հետո կայացվել է որոշում հիբրիդային հարձակումները սաստկացնել։ Իհարկե նորից կարմիր գծերը չհատելով։ Հիբրիդային հարձակումները ավելանում են եւ ես դրա համար ամենասկզբում նշեցի, որ կարծում եմ լարվածությունը աճում է եւ մոտակա 2 ամիսների մինչեւ հունիսի 7-ի ընտրությունները այդ լարվածությունը անընդհատ աճելու է։ Մեզ սպասում է բավական անորոշություններով եւ քաոսային իրավիճակներով լեցուն նախընտրական ժամանակաշրջան, այդտեղ Ռուսաստանը իր բոլոր գործիքներն օգտագործելու է հնարավորինս թույլատնելու համար Փաշինյանի դիրքերը, թույլատնելու համար քաղաքացիական պայմանագրի դիրքերը, հնարավորինս աջակցելու է ռուսամետ քաղաքական ուժերին։ Ընդ որում շատ կարևոր մի բանի ես անդրադառնամ, դուք որ նշում եք, այո, արջի ծառայություն մատուցեց փաստացի Սամվել Կարապետյանի մասին խոսելով, բայց ես կարծում եմ Կրեմլում այդպես չեն մտածում։ Այո, մենք Երևանից դա տեսնում ենք, բայց Կրեմլում այդպես չեն մտածում։ Կրեմլում կարծում են նորից հղում անելով նրան, որ Պուտինը խոսում էր Փաշինյանի մասին, իր թիմի մասին, փորձագետների մասին։ Կրեմլում կարծում են, թե Հայաստանի ժողովուրդը իր էության մեջ դեռևս մինչև 2017-18 թվականի նման ռուսամետ ակումբներ ունի, բայց սխալվել է Նիկոլ Փաշինյանին է ընտրել եւ հիմա Նիկոլ Փաշինյանը այլ քաղաքականություն է վարում, ինչը ժողովուրդը չի ցանկանում իրականում։ Եվ խոսելով այն մասին, ընդ որում շատ կարևոր մի բան էլ նշեմ, որ Օվերչուկը իր հոդվածում գրել է ռուս սեփականատեր։ Փաստացի Սամվել Կարապետյանին չի նշել, այլ դեպքերում նշում են հայ բիզնեսմեն, որը Ռուսաստանում գործում է եւ այլն այսպիսի մի բաներ, նա նման բաներ չի գրել է ռուս բիզնեսմեն, որը Հայաստանում ունի խնդիրներ։ Այսինքն իրենք կարծում են, որ եթե նրանք ասում են ռուս, եթե Պուտինը ամենաբարձր մակարդակում տեսախցիկի առջև խոսում է այդ մարդու մասին, դա հայ ժողովրդին պետք է այսպես տրամադրի, որ տեսեք, փաստորեն ցարը այս մարդու կողմից է, փաստորեն Նիկոլ Փաշինյանը այսքան էլ վախենալու չի, եկեք գնանք այս մարդուն աջակցենք, որ դրա հետևանքով այս մարդը կարողանա հաղթել Նիկոլ Փաշինյանին։ Իրենք չեն իր աջակցությունը դրական։ Այո, իրենք կարծում են, թե հայ ժողովուրդը վախենում է Նիկոլ Փաշինյանից, դրա համար չի աջակցում Սամվել Կարապետյանը, ցույց է տալիս, որ մի վախեցեք, ես Սամվել Կարապետյանի հետ Հայաստանի ժողովրդի մեծամասնությունը այսօր ակնհայտորեն հույսեր չի կապում Ռուսաստանի հետ, առաջին հերթին անվտանգության հետ կապված հարցերում եւ ես կարծում եմ ընտրությունները դրանք ցույց կտա եւ դա ցույց կտա ցանկացած երկի դեպքում, որովհետեւ իմ գնահատմամբ քաղաքացիական պայմանագրի առաջին տեղը գրավել է ընդհանրապես կասկած չի հարուցում։ Որոշակի կասկածներ կան կապված 51% անցնել չանցնելու հետ, բայց առաջին տեղը նույնիսկ անդիմադիրներն են համաձայն, որ առաջին տեղը քաղաքացիական պայմանագրի վերցնելու է, իսկ դա հենց այն է ցույց տալիս, ինչ ես ասում եմ, Հայաստանի ժողովուրդը Ռուսաստանի հետ չի կապում իր ապագան։ Եվ այն հիբրիդային գրոհները, որոնք տեղի են ունենում հիմա Հայաստանի նկատմամբ, դրանք իմ գնահատմամբ ավելի են սաստկացնելու Ռուսաստանի նկատմամբ դժգոհությունները, ավելի են խնդիրներ առաջացնելու Հայաստանի հասարակության ներսում։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Պուտինը չգիտեր, որ Հայաստանում երկքաղաքացիները չեն կարա պատգամավորության կամ վարչապետի տեխնացու լինեն, որ նման անտեղի խնդրանքով էր դիմում Հայաստանի վարչապետին։ Երկրի ղեկավարով 10 տարուց ի վեր երկրի ղեկավար է, որքան էլ իր ինչպես Փաշինյանն էր ասում, այնքան գերզբաղված մարդա, որ հազիվ հասցնի իր խնդիրները երկիր, անծայրած իր երկիր, մի կոնտինենտ հա ամբողջությամբ, բայց ոնց կարող է չիմանալ կամ ինչ որ մեկը խոր չտար, դա հարցի մյուս կողմն է։ Բայց չի այդպես առաջարկ, խի այդպես բան։ Դա հենց է դա, որ փորձում է ցույց տալ, որ գիտեք ինչ կա, դիվանագիտական ձևով է դա ներկայացնում, որ բանը չի հասե դրան, որ ինքը դա իմանա։ Հարցի մյուս կողմն է ինքը շեշտադրում։ Ինքը շեշտադրում ասում է իմ քաղաքացին է։ Խնդիրը ինքը բերում է իր դաշտ, որ դա իմ քաղաքացին է, իմ քաղաքացին, ուզում է մասնակցել։ Ես գիտեք, ես տեղյակ եմ, որ իմ քաղաքացին է, որը որ այդտեղ էլ ուզում է քաղաքական process գեներացնի, հիմա ձերբակալված է։ Խոսքը դրա մասին է, ու այ այստեղ կան մի շարք կարծիքներ իրարամերժ, թե ժողովուրդը ոնց կընկալի այս պահը, 1000 մի տեսակ անկալում։ Ոնց որ ուրիշ ձև անկալում են, թե օրինակ Փաշինյանը գնաց Մոսկվա, որ կոպիտ ասած դաբրո ստանա իր հետագայում, թե էստաֆետ հանձնի։ Ժողովուրդը հիմա դա էլ է քննարկում, որովհետև ակտուալ թեմա է, նայած որ դաշտը ինչա նետում։ Հիմա այստեղ գալիս ենք, գիտեք, պարոն Քոչինյան, ստե մի շատ կարևոր բան կա, որ պատմության էքսկուրս որ անում ես։ Միշտ գալիս է մի բան, իհարկե մի քիչ Ժիրինովսկու ոճով է, բայց ասեմ մի հատ բան, որը որ դոկտրինի մեջ ինչ որ միտեղ գուցեև գրված է։ Գիտեք, իր Ռուսաստանի Դաշնությունը այդ ձեր խոսքը նաև հղում եմ տալիս, որ իրենք դեռևս չեն ձերբազատվել, որ սրանք այո խորհրդային միության երկրներ են, որոնք անկախացել են։
ոնց է հիմա կա ինչ-ինչ հարավ SNG-ի հատվածով հապկով եւ այլն, բայց նրանք սուվերեն ինքնուրույն պետություն են։ Իրենք դերևս մտածում են, որ իրենց ազդեցության կոդին պետություններ են ստեղծվել, բայց մինչև հասնում է Մոնղոլիա, Չինաստան, Մանջուրիա, օրինակ Պակիստան, Աֆղանստան, Ղրղըզստանով, հա Տաջիկստանով եւ այսպես Թուրքմենստանով։ Եվ այս նույնտրամադրության Հայաստանը իրենց համար գլոբալ տեսանկյունից եթե հարցին նայում եք, իրենց համար գիտեք դոկտրինի նման մի բան է դարել, որ իրենք դաշտ են գցում մեկ-մեկ 1827-28 թիվը Թուրքմենչա, գիտեք, երբ որ ցարական Ռուսաստանն ու Պարսկաստանը որոշել են արագ սկեդով բաժանվում է, ընդ որում նույն Ղարաբաղի մասը իրանք միշտ ինչ են, դա ընդ որում չի է բացառվում, որ այդ տեսեք, երբ որ նստել ես միջպետական հարաբերությունների քննար, ակտուալ թեմա չի Ղարաբաղը, բայց դու խոսում ես Ղարաբաղից ու տպավորություն է ստեղծում, որ դու ուզում ես արտարանաս ու ասես, որ գիտեք, մեր մեղքը չէր, դուք բան ու այդտեղ դիսկուսա գնում։ Այն իրա երթին արտարանում, այն իրա երթին արտարանում։ Ու այստեղ ես էլի գալիս եմ այն համոզմանը, որ այո, ես այդ կարծիքը կիսում եմ, որ միշտ Ղարաբաղը եղել է այսպես սնվելու համար, հա, այսպես որ այդ կոնֆլիկտը եղել է իրենց ազդեցության կոդի որպես այդպեսին միշտ ազդեցությունը կա, որտեղ իրենց համար շատ ժամանակ եղել է այդ մահագի, քաղցրաբլիթի, պետք է լինի այստեղ ազդենք եւ այլն, եւ այդպես իրենց ներկայությունը միշտ ապահովել են։ Բայց նույնիսկ Արցախի մասով իրանք էլի գալիս են Թուրքմենչայի բան, որ գիտեք ինչ կա, դուք մի բերեք են հասցրեք են հանգրվանին, որ նաև մենք պետք լինի ասենք, որ Արցախը նաև ցարական տարածք է եղել։ Իրենց մոտ այդ բայց մենք հորժարաբար դա տրամադրել ենք հայերին, որտեղ բնիկ հայերը ընդունում ենք, որ դա հազարամյակներով հայեր են ապրել եւ այլն։ Այդ նույն այդ տրամաբանությամբ իրենց ագնարգը ինչն է։ Իրանք ասում են, տեսեք, ու էդի հենց նետում են դաշտ որպես մեղադրանք ու ինքնարտարացում։ Ասում են դուք ինքներդ չեք ճանաչել, չէ՞ Արցախը այսքան բան։ Ակնկալում եք, որ մենք ճանաչենք։ Այդ տեսեք, ու ընդ որում որ ունեն իրանց օրինակը, ասում են մենք Ղրիմը ճանաչեցինք, Դոնբասը ճանաչեցինք, Դոնեցկ, Լուցանսկը։ Բա այդ ո՞նց է որ դու։ Այսինքն եթե ես այդ տրամաբանությամբ եմ շարժվում, ուրեմն դուք էլ այդ տրամաբանությամբ պետք է շարժվեք։ Եվ այստեղ իրանք ես նկատեցի, որ տպավորություն ստեղծեց, որ կարծես իր մոտ ցավով էր, հա, Արցախի կորուստը։ Ավելի շատ ոնց որ ինքն էր ցավում, որ գիտեք, ախր ուրիշ զարգացումներ կարող է լիներ։ Ընդհուպ մինչև հղումը գնար Լավրովյան պլաններ, որ հես ժողովրդի մի զանգված ասում է Երանի կդայինք օրինակ գոնե այդ սցենարով, գոնե Արցախի ինչ որ զգալի մաս մնար Արցախը լիներ։ Բնականաբար սա քաղաքագիտական հազար ու մի տեսանկյունից որ նայում ենք 100 մի գնահատական կանանք տանք, բայց փաստը այն է, որ հենց այնպես դա չի նետվում դաշտ, ու գիտեմ, որ հայ ժողովրդի համար դա ցավալի թեմա է, ու առավել եւս նախընտրական քարոզարշավի շեմին, առավել եւս այդ նպատակահարմարությունը դիտարկելով, որ հայ ժողովրդի այսպես որպես զարթոնք, որպես վերածնունդ, իրենք դա օգտագործում են։ Ուրիշ բան, թե adekvat ժողովուրդը սթափորեն ոնց է գնահատում այդ դա, ու ոնց կընկալի այդ խոսքերը։ Ինչ վերաբերում է այդ կոնցեսիայի մասով, հա, այստեղ տեսեք մասնագետներով միշտ այդ խոսում ենք, որ մեր կերնպատակը ինչն է, որ նաև մինչև ախուրիկ հասնի։ Այսինքն չգա սահմանափակվի այն փոքրիկ հատվածով, որտեղ հասկանալի է չթվարկեմ ինչ առավելություններ կան։ Արդյոք ռուսական կողմը դա դիտարկում է, թե ոչ։ Կարծեմ մեկ անգամ բանավոր խոսքի մեջ ասեցին, որ դա էլ ենք դիտարկում, շինարարությունը կանենք եւ այլն եւ այլն։ Խոսք գնաց նույնիսկ Ֆիոլետովը, Լերմոնտովը նախքին այդ երկաթգծի այդ հատվածի վերան, բայց շարժ չի կա եւ ընդհանրապես այստեղ ես էլի ասում եք քաղաքական կամ այդ քաղաքական կամքը ըստիս մենք օր առաջ պետք է դրսևորենք, որովհետեւ ասենք հստակեցում տվեք։ Եթե ես առաջարկում եմ, որ եղբայր խայդարակ սոսկալի վիճակում է մեր երկաթուղին, որը իրականում այդպես է կա, մենք այսպես չենք ուզում գնանք, հա, ջարտած լուսամուտներով երկաթուղով, հա, լավագույն դեպքում Գյումրի Երևանն է, որ մի քիչ կարգի է բերվել, շնորհքով մարդը չի համաճում նստում է։ Այս դեպքում եղբայր սպասարկման համար, ամեն ինչի համար դուք վերցրել եք այդ պարտավորությունը արեք։ Չեք անում, մենք ալտերնատիվ տարբերակ ունենք, բայց այդ ալտերնատիվ տարբերակն էլ իրարիտին պետք է ղազախական կողմի հետ, եթե նման առաջարկ կա կամ մենք ենք, պետք է մինչև վերջի կետը հստակեցվի։ Ինչ պայմաններով, ինչ ժամկետներով արդյոք մենք դրա տակից դուրս կգանք։ Նույն այդ բահով, օրինակ Եվրոմիության մասով, էլի այդ ալտերնատիվ տարբերակը այո միշտ էլ կա, միշտ էլ ելք կա, բայց այստեղ պետք է հասկանանք, քանի որ մենք բոլոր այսպես թելերով կպած ենք դերևս մաքսային միության անդամ երկրներն եւ ամբողջ շրջանառության հիմնական մասը այնտեղից է գալիս 12 միլիարդի մասին են, չէ՞, այնտեղ չնայած 6 միլիարդ ինչ որ վնասի բան է եղել։ Ամեն դեպքում դա ցույց է, որ
որքան էլ այդ դուք ասում եք, չէ, մենք կարանք, այսպես ասած, բունտ անենք, փորձենք ինչ-որ ինչ-ինչ կառույցների, որոնց որ անդամակցում ենք, կոնկրետ մաքսային միությանը ես ձեզ վստահեցնում եմ, այս բանը մենք պատրաստ չենք, որովհետև կոնկրետ դրան ռեալ ուրիշ ալտերնատիվ այս բան տնտեսական ֆակտորը ճշգրտված մենք չունենք։ Եթե մենք ունենանք այդ հաշվարկայինը, գուցե մենք այդ քայլին գնանք։ Այս պահին դա ժամանակավրեպ է մինիմում։ Այս մասով սա։ Եվ ամփոփելով խոսքս, ինչ կուզենայի ասել։ Տեսեք, ռուսական ազդեցությունը այստեղ որպես այդպեսին միշտ էլ այո կա, միշտ էլ լինելու է, որովհետև տարիներ, տասնամյակներ շարունակ հասկանում ենք ինչքան ռեսուրս գույք ու բան ունենք, կամ օդարել են, կամ տվել են, կամ իրենք վերահսկողություն են, շատ դժվար է լինելու։ Իհարկե իրենք ուզենալու են այնպիսի մարդու հետ աշխատել, ում հետ ավելի հեշտ է, ով կառավարելի է, ով ընկալելի է սպարագայում։ Եվ այստեղ է, որ հիմա իրենք էլ իրենց մասով, որովհետև ունեն գործիքակազմում մեխանիզմներ ինչ որտեղ ազդելու հայկական իրականության եւ առավելես ընտրությունների վրա, իրանք ինչ են անելու։ Այդ իրենց տղեն հասկացությունը, իրենց ունեցած բոլոր ռեսուրսներով այդուհանդերձ կիրառելու են, թե սահմանափակվելու են այս հայտարարության շրջանը, ես չեմ կարծում, որ սահմանափակվելու են։ Այո, պարոն Ղևոնդյան շատ ճիշտ է նշում, որ մի շարք էքցեսների ականատես ենք դառնելու, այնտեղ մի հատ գնալու է դաշտը, ինչքան մոտենա ընտրությունների օրը, այդքան խնդիրներ են ստեղծվելու, մեղադրանքներ եւ այլն, ջրի երես են դուրս գալու փաստեր, կոմպրոմատներ եւ այլն ու հազար ու մի տեսակ բան ենք տեսնելու։ Խնդիրը այստեղ հետևյալն է։ Այս պարագայում մի այնպիսի իրավիճակ չստեղծվի, Աստված չարասցե։ Ես հիմա անգամ չեմ ուզում չագերտներ բացել, հավանական սցենար, ոչ թե վանգայություններով եմ ասում, որ ընտրությունների ժամանակին մոտ կամ հենց այդ ժամանակ փաստի առաջ կայնի հայ ժողովուրդը եւ Հայաստանը։ Որովհետեւ այս խոսույթը, Օվերչուգյան խոսույթը, անգամ Զատուլինի խոսույթը, որը նմանա ու այստեղ մեղադրական տոնով եւ ինչ կարող է սպասվի Հայաստանին, ենթատեքստեր է պարունակում, որը որ տպավորությունն է, որ մոտ ապագայում Հայաստանի համար ժողովրդի լեզվով ասած պրիգավոր կարա լինի։ Ես այդ մտահոգություն ունեմ։ Եւ արդյոք այդ ռիսկերը իրենք հաշվարկում են, որովհետեւ այս ամեն ինչը պետք է հասկանանք, ռիսկերը հաշվարկված եւ կառավարել են այդ ռիսկերը, շրջանցել են այդ ռիսկերը։ Հուսանք հաշվարկած է, որովհետև շատ լուրջ փաստերի առաջ կա։ Մանավանդ եթե իրենք չուզենան անգամ, այ շատ ճիշտ եք նշում։ Իրանք ուզում են, իրանք աշխատելու են ցանկացածի հետ, ոնց որ Ասադի հետ էին աշխատում, հետո չաշխատեցին, հաջորդը ում հետ պետք է։ Իրանց մոտ այդ աշխարհը այդպեսին է կառուցված։ Այսօր դու ես, վաղը քեզ հետ ենք, մյուս օրը քեզ հետ դու չես, ուրիշի հետ կաշխատենք։ Այդ տրամաբանության շղթայում իրենք ում հետ ասես աշխատելու են։ Հիմա արդյոք այս իշխանությունը անգամ եթե վերարտադրվի եւ շարունակի, կարող է, այստեղ շատ կարեւոր նյուանս կա, արդյոք կարող է այն պատկերացրած պարամետրերը, որ Ռուսաստանը տեսնում է Հայաստանի մասով, այդ պարամետրերով համաձայնեցնել աշխարհ, որովհետեւ իմ մոտ մինիմում տպավորությունն է, որ կոնցեսիայի հարցով իրենք ասելու են, որ մենք տորմուզ չունենք, դա չի օդարվելու մեզանց, մենք զբաղվելու ենք դրանով, դրա գինը չգիտեմ ինչ կլինի, էլի կլինի գազի գնի, սագագնի բարձրացման այդ շանտաժային բանը, կլինի այլ հանգամանք, չգիտեմ, բեռնատարների այնտեղ զադեժկաներ ավտոմատ հա արհեստական ստեղծել է, մի բան խանգարել է, որը որ ազդելու է ու ժողովուրդը զզված է լինելու, մանավանդ ժողովուրդը որ սոցիալական խնդիր տեսավ, ընտրության վրա դա ազդելու է։ Ես մի քանի արձագանք ունեմ, առաջինը տնտեսական կառույցների հետ կապված, այդ տորպեդահարման իմ գաղափարը ինքը վերաբերում էր ոչ թե ինքնանպատակ կամ պրոակտիվ որպես միջոց, հա, այլ ինքը ենթադրում էր, որ եթե մեզ սկսել են ինչ-որ տես շնշումներ գործադրել, ապա դա դրա պատասխանն է։ Ինչ վերաբերում է բայց այդ խոսակցության շարունակությունը մաքսային միության պատրաստ չպատրաստ լինելու, ես իհարկե ձեր հետ համաձայն եմ, որ այս պայն բոլոր այդ ինտեգրացիոն կառույցներից միակը, որ կոնֆետի թուղթ չի, ֆանտիկ չի, դա ԵԱՏՄ-ն է, եւ որից մենք ռեալ ունենք կախվածություն, դա այո ԵԱՏՄ-ն է, բայց այդտեղ մի հատ մեթոդաբանական հարց է առաջանում։ Արդյոք դու կարաս քո տնտեսական հարաբերությունները զարգացնես այլ կենտրոնների հետ եւ դրանք դարձնես այլ ընտրանք քո մաքսային միությանը, մնալով քո մաքսային միությունում։ Դա մեթոդաբանական լուրջ հարց է, որովհետեւ խանդի տեսարաններ չլինի կարող է։ Չես կարող, արհեստական արկելքներ։ Չես կարող, որովհետեւ ամբողջ տնտեսական համակարգը կառուցված է նենց, որ ոնց որ ասած զարգանում են քո հարաբերությունները քո մաքսային միության ներսում։ Քանի դեռ օրինակ եմ ասում, քո լոլիկ արտադրողը հասկանում է, որ ինքը ոչ մի դեկլարացիա, ոչ մի բան խնդիր չունի, ոչ մի բան լրացնելու, դա Ռուսաստան արտահանելու համար համատած Եվրոպայից ինքը միշտ փորձելու է տանել Ռուսաստան։ Ու սրա ապացույցը կա։ Երբ որ Հայաստանը նոր էր մտնում ԵԱՏՄ, մեր թիվ 1 առևտրաշրջանառության պարտները Եմեն էր, Ռուսաստանը չէր։
Եմեն մեր ավելի խոշոր առևտրային պարտներ քան Ռուսաստանը։ Տարիների ընթացքում դա դարձավ Ռուսաստանը, ինչի, որտեվ ՀԱՏՄ-ն հենց դրա համար է կառուցված։ Եվ ուրեմն լուծել այդ խնդիրը, ապրեք։ Եվ ուրեմն լուծել այդ խնդիրը մնալով ՀԱՏՄ-ում, իմ կարծիքով դա անլուծելի խնդիր է, դա հնարավոր չի։ Ուրիշ բան, որ կարելի է հնարավորինս լավ պատրաստվել այդ անցմանը արագ կազմակերպելու համար, բայց լուծել խնդիրը մնալով ՀԱՏՄ-ում հնարավոր չէ։ Երկու բան էլ որ ուզում եմ ավելացնել։ Առաջինը, պարոն Ղևոնդյան, դուք խոսեցիք նրա մասին, որ Զատուլին ասում է, թե հայերը ուզում են մեստեղից հանեն դա։ Ես լրիվ համաձայն եմ ձեր հետ, որ դա ոչ Հայաստանի քաշային կարգի բանն է, ռուսներն էստեղից, բայց ինչի է իր մոտ այդ միտքը առաջանում։ Նորից իմ առաջին խոսքին գալով, իրանց մոտ հիմա պանիկա է, որովհետև կարգավորումը հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական կարգավորումը իրանց ոտերի տակից հողն է դուրս բերում։ Այն անքակտելի մեծությունը, որը որ իրանք ունեն, որ կա երկու հատ աբորիգեն հարավային Կովկասում, որոնց կարելի է հավերժ իր այդ կռվածքները եւ երկուսին է կառավարել, հիմա այդ հանգարց այդ իրավիճակը սկսում է փոխվել։ Եվ ասեմ, հողն է ոտների տակից գնում։ Իրանք մոտ տպավորությունը, որ մենք իրանց հարավային Կովկասից այո հանում ենք, բայց իհարկե ձեր հետ համաձայն եմ։ Եվ վերջի երկու բանը, այդ դուք նշեցիք, որ այնպես ոնց որ էմոցիոնալ բան ուներ, հա Պուտինը, որ այս Փափայից Ղարաբաղը խի սենց եղավ, ոնց կարելի է Ինչի է դա արվում։ Նորից արվում է ռևիզիայի նպատակով։ Արվում է այն նպատակով, որ հայ ժողովրդին կանան խափեն, ասեն, տեսեք, ցարը ցավում է այս մեր կարգը, հենց ձեռները հասնի մեր հարցին արդար լուծում կտա։ Վարկի հայ ժողովուրդն էլ տենց արդար լուծման մեծ հավատ ունի, որ ինչ-որ մեկը գալու է իր փոխարեն իր խնդիրները լուծելու եւ արդար լուծման է գնալու։ Եվ վերջին էլեմենտը պրիգավորի մասով, հա, որ ընտրություններին մոտ ռուսները կանան սկսեն ինչ որ տենց ակտիվորեն մեզ հարվածել եւ դա ազդեցությունն է, մանավանդ թե սոցիալականի վրա ազդեցությունն ընտրությունների վրա։ Գիտեք, կարող է, բայց նաեւ կարող է թարս, ոնց որ ասած, բան տա, այսինքն թարս աշխատի, այսինքն հայ ժողովուրդը տեսնի, որ այդ սոցիալական խնդիրները առաջացնում է Ռուսաստանը, որ ռուսներն են մեզ այդ խնդիրները, ռուսներն են ճանապարհները փակում, ռուսներն են գազը փակում եւ այլն, ու դա ոչնչացնի նույնիսկ այն արկա ռուսական տրամադրությունները, որոնք դեռ կա հայ ժողովրդի մի սեգմենտի մոտ Հայաստանում։ Ու այդտեղ էլի ով է դժում ժողովուրդը ինչի պարակվում է, որտեվ այն մի խումբը ասելու է, որ այդ տեսակ պրո-եվրոպագանդի կոչում դիվերսիֆիկացիայի արդյունքում Չէ, որ ժողովուրդը դժում է հասկանալի է։ Մյուս կողմն էլ ասելու է, այո, շատ ճիշտ է, ռուսները տեսան վար, ազդեցության գոտուց դուրս են գալիս։ Զուտ ասածս են, որ անգամ այդ գործիքը ռուսների համար այնպես չի, որ միանշանակորեն հաջողության գործիք է։ Պետք է իրանք էլ այդ մասը հաշվարկեն։ Եթե կարելի է ձեր վերաբերյալ հա մի նկատառում դուք խոսեցիք այն մասին Պուտինը գիտեր թե չգիտեր Հայաստանի օրենքը։ Ես կարծում եմ, այո, իսկապես Պուտինը չգիտեր, բայց գիտեք ինչու, որովհետև Պուտինը երբևէ չի հետաքրքրում, Պուտինը հետաքրքիր չի իր երկրի սահմանությունը, չի չգիտված։ Ինքը ինչ ցանկացել է եղել է Ռուսաստանում ու ինչ ցանկացել է եղել է Հայաստանում իջև այսօր։ Դրա համար ինչի պիտի Պուտինը իմանար թե ինչ է գրված Հայաստանի սահմանության մեջ։ Առավել եւս նա բավական զարմացավ, երբ սահմանության մասին Փաշինյանը խոսեց, որովհետև ինքը չէր սպասում, որ կարող է իրեն հակադարձեն սահմանադրությամբ։ Շնորհակալություն, պարոն, շնորհակալ եմ հրավերությունելու համար։ Հարգելի հեռուստատողներ, ինձ թվում է ամբողջ ուրեմն բովանդակության անդրադարձանք, խոսեցինք եւ սպառնալիքներից, որոնք անշուշտ կան, եւ հնարավորություններից, որոնք նույնպես կան։ Երևի թե հեծանիվ չենք բացահայտի, եթե ասենք, որ առաջիկա մի քանի ամիսներին Հայաստանի սահմանադրական կարգի պահպանման, ժողովրդավարական ընթացքի պահպանման, խաղաղության ուրեմն պահպանման տեսանկյունից ամենավտանգավոր երկիրը, ամենավտանգավոր խաղացողը հենց Ռուսաստանն է։ Մենք երևի թե առաջին անգամ վերջին 200 տարվա մեջ ունենք իրավիճակ, երբ որ մեր ամենավտանգավոր հակառակորդ Ադրբեջանը կամ Թուրքիան չեն։ Ու սա շատ կարևոր, այսպես եզրահանգում է, որ մենք պետք է դուրս բերենք այս խոսակցությունից։ Այո, այս 3 խոսակցության մեջ էլ Հայաստանի սահմանադրական կարգի պահպանման, ժողովրդավարական ընթացքի շարունակականության եւ խաղաղության գործընթացի հաջողման, այս 3 Հայաստանի համար 3 ամենակարևոր հարցերի մեջ մեր ամենավտանգավոր եւ ամենամեծ հակառակորդը Ռուսաստանն է։ Սա ասում եմ ոչ թե ինչ-որ գաղափարախոսական դաշտ բերելու համար այս հարցը, սա ասում եմ ոչ թե ռուսատյացություն քարոզելու համար, բացարձակապես ուղղակի խնդիրը լուծելու համար գործի մոտավորապես կեսը այդ խնդիրը ճիշտ ձևակերպելն է։ Եվ մենք ես կարծում եմ չպետք է վախենանք խնդիրը ձևակերպելուց։ Լավ եղեք, կհանդիպենք յուրաքանչյուր կիրակի 19:00։